կա աշխարհի մեկնաբանություն, եւ այդ աշխարհի մեկնաբանությունը հայացք է Երևանից աշխարհի վրա։ Ուրեմն Սիմոն Վրացյան, մենք մեր մեծերին չպետք է մոռանանք, նրանց գիտական, քաղաքական ժառանգությունը պարտավոր ենք հիշեցնելու, եւ ուրեմն որոնց ժառանգություն նաեւ ես, ինչպես որ գիտեք, պարտավորվել եմ ոչ միայն Վրացյանի, նկատի ունեմ, եթե նորմալ, ասենք, ռանկավարեր լինի, հնչագյան լինի, բոլորին որպես հայ քաղաքականիտ կօգտագործենք, բայց ովքեր որ շեղում ունեն, հոգեկան հիվանդություն ունեն, որոնք կյանքի, որոնց կյանքի նպատակ, ասենք, կան նաև այդպիսի գործիչներ, ուրեմն, որոնց նպատակը օտարին ծառայելն էր և Հայաստանը դներ օտարի կրնկի տակ, իհարկե դրանց հետ դաժանորեն կքննադատենք, նաև սխալները կասենք։ Ուրեմն, ինչ եմ ուզում ասել, այս հաղորդումը, ուրեմն, այսպես ասեմ, հայրենակիցներ Հայաստանում և հայրենակիցներ արտահայաստանում, ուրեմն, մեր հերթական հաղորդումն է, որը դառնում է գրեթե ավանդական, որ դրվում է քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության կենտրոնական գրասենյակից և կոչվում է հայացք Երևանից։ Այսպիսի մտածողությունը չի ենթադրում որևէ, ուրեմն, թեքում հայկական շահերի զոհաբերում օտարի շահերին և մանավանդ ստրուկի նման ծառայել, օտարի կամքը կատարել և Հայաստանը վերածել խաշնարած ցեղերի, լինի թե քաղաքակիրթ խաչագիրների ասպատակությունների։ Ուրեմն, սա ինչը որ մենք այսօր Երևանի փողոցներում տեսնում ենք։ Իհարկե մենք, ես կշարունակեմ մեկնաբանել այն, ինչ կատարվում է Հայաստանում, բայց նպատակը միայն եղած վիճակը ներկայացնելը չի, այն առաջարկները, որը մեզ դուրս կբերի զարգացման մայրուղի, որովհետև հայությունը չի ծնվել օտարի ծառայելու, օտարի շահերը ռեալիզացնելու համար, հայությունը չի ծնվել զուտ քննադատությամբ զբաղվել և մազոխիզմով, ասենք, մազոխիզմ այն տեսակետը, երբ հայ մարդում քննադատում են, ասենք, օտար լեզու չիմանալու համար, ասենք, ես են ասում, լավ ռուսերեն չգիտի, իսկ հարցը, իսկ ռուսները հայերեն մի բար գիտեն, լավ անգլերեն չգիտի, իսկ անգլիացիները հայերեն մի բար գիտեն, լավ, ասենք, հա, Զանզիբարերեն չգիտի, իսկ Զանզիբարից Հայաստանի տեղը գիտեն, ուրեմն այս տեսակը ստրուկի, ճորտի, իսկ Հայաստանում կագեբեշնիկների և ովիչովնաների տեսակետ է, որոնք հայկական ինքնությունից չափազանց հեռացած են և մեր հայկը, որ սիրում է ասել, ուրեմն, դա կախյալ ինքնության խեղաթյուրված արտացոլում է։ Մի ուրիշ հեղինակ էլ կա, նման հայրենասիրությունը կախյալ հոգեն ինքնության վրա, կոչում է կախյալ օրենտացիա, կախյալ հայրենասիրություն կամ կողմնորոշունային հայրենասիրություն, այսինքն ես եթե Հայաստանում Բուրյատյան չեմ սիրում, ուրեմն ես սխալ եմ, որովհետև Բուրյատյան չեմ սիրում, թե գուստեղներ չգիտեմ, առավել ևս եթե ինձ համար ենթադրենք և ինձ և մեր կուսակցության համար անքննելի հարց է, որ Հայաստանի Հանրապետության շահը գերակա է, եթե ես Ռուսաստանի շահը գերակա չեմ հաշվում, ուրեմն ստացվում է, ինչ եմ, ով եմ, ուրեմն այսպես կոչված օրենտացիոն հայրենասիրության կողմնակից են։ Եվ այսպես ուզում եմ ասել, որ մեր ազգային ինքնագիտությունը և այս հաղորդումը ուրեմն դրան է նաև ներված, մենք ավգյան ախորներից մաքրելու խնդիր ունենք։ Հայի համար ամոթ չի, որ շատ լավ կլինի, որ ասենք շատ լավ չինարեն իմանա, ավելի լավ հինդու լեզվին տիրապետի,
Arabele ves finnerin cam nai ruselenin. Hai hamar sa tsangali bane. Basta baldadir banchi. Hangar ce zalmana. Kech baldadir che. Bas parze vor yes khagakagitsyan doctor profesor linelo chem karov dem linel lezuneri lav yev qataral imatsutyan. Basta yegrortagan harts e. Ai hai hamar mahatsu meghke. Ororocit zâmbat, mahatsu mehke, iete na haios lezucite. Iete na mesropian uvagăruciun uremen, tarer harnume otar pirilit sameri, cam latinit sameri, e cinagan ieroglifneri. Uremen hai hana, parta dive, cizarmanak, haios lezu lavi manale, ta ancănelie, Ovichovna Chernele, întâlnesc, John Chernele, da, ce pătrâni, Georg pătrâni, Ev Vocel Ivanovic pătrâni. Ureman, ai, sai, caruvet naiv, ce gidem, yes, polore, iete ca, ce-ante sa ghetice naiv, hajatski Erevanic, saran polore, hokekan, hivan ducean, artațul lumneren. Sa asume minciu, urohete, talunac, Ուրեմն հայտարարություններ են Հայաստանում տարածվում, այսօրվա իմաստով, ուրեմն կենցաղային հայոց լեզվով, այլանդակաց ռուս, թուրքական ուղամներով, երաժշտությունով, խաշ խորովածով, ուրեմն հայոց լեզուն վերածել են կենցաղային մի լեզվի, այնպիսի մի լեզվի, այնպիսի մի մշակույթի, կենցաղայինի մասին է խոսքը, որ հատուկ անժողներին, որոնք նոր-նոր սկսել են չոչանել են քաշտանը ապրելու համար։ Ուրեմն ինչի համար եմ ասում սա, որովհետև ուրեմն բարձրացնեմ հարցը դեպի փիլիսոփայություն։ Հերդերն ասում էր, իսկ Հերդերը դուք գիտեք 17-րդ դարի ուրեմն գերմանացի խոշորագույն փիլիսոփայր, նաև լեզվաբան, մշակութաբան, ասում է, որ ժողովրդի Եությունը իրական, իր լեզվի մեջ է մայրեն լեզուն նկատում եմ, իսկ մայրեն լեզուն հայ համար չի կարող ռուսերենը լինել, կամ հայ անգլերենը, չի կարող նաև պորտուգալերեն լինել, տարբերություն չկա, իսպաներենը, և մշակույթը, ասում է, ես որ երկուսի մեջ է հայ ժողովրդի ինքնության դրսևորումը, եթե դրա առարկություն կա, ուրեմն դրա մասին քննադատողը կամ հոմոսովետիկուսը կամ այսօր շատ ակնհայտ է ԿԳԲ-շնիկը անդարձ հայության համար գորած, այսինքն լրտես հայության մեջ եւ Հայաստանի դեմ, կամ էլ չգիտեմ ինչ է, հիվանդ մարդ է, էլի հոգեկան հիվանդ է, որը չգիտի երևի, որ առաջագործությունը տեղի ունեցել Հայաստանում եւ Հովաննես Այվազովսկին, ոչ թե Իվան Այվազովսկին, այլ Հովաննես Այվազովսկին, ուրեմն արարել է շատ-շատ հայկական թեմատիկայով, աստվածաշնչյան թեմատիկայով, նաև ուրեմն ստեղծել է առաջագործություն, ուրեմն կտավը, ուշադիր նաև խորհրդային շրջանի ուրեմն հրատարակություններում, որտեղ աթեիզմ էր և հակահայկականություն այդ իմաստով, որովհետև մենք իմ սերնդագիցները չգիտեին, որ Այվազովսկին հայ է, այլ գիտեին ռուս մարինիստ է, չգիտեին նաև, որ Գաբրիել Այվազովսկին Այվազովսկու իսկական հարազատ եղբայրը Բեսարաբիայի թեմի առաջնորդն էր, արքեպիսկոպոս էր կամ պատրիարք եւ այլն, խայտառակություն է, ուրեմն ինչքան շուտ դզվեք, կներեք ժարգոնի համար, այնքան շատ, այլապես կորած եք հայության իսկար մասից, որովհետև եթե դուք չգիտեք մայրենի լեզու, իսկ ովքեր որ հոգևորներ աշխարհում են, ովքեր հայոց գրապարյան լեզվով չեն հաղորդակցվել այս կամ այն չափով աստվածաշնչի հետ, սրանք ուրեմն Պատկանյան, Ռաֆայել Պատկանյանի խոսքով ուրեմն անպիտան հայեր են, անպիտան հայեր են, սա Ռաֆայել Պատկանյանն է, որ ասում էր, ով որ Հայաստանի դեմ է գործում, արմյաշկա է, հայ չի, այդպիսի արմյաշկա դուք տեսնում եք ռուսական կենտրոնական հեռուստաընկերությունների ուրեմն էջերին ասենք, որտեղ խունացած էջեր են,
որոնք իբրև թե հայեր են, իհարկե դրանք հայեր չեն, որովհետև որոնք եթե իր ազգային մշակույթի հետ կապ չունի, ազգային ինքնագիտակցության, դա կորած է, կորած է հիսով չափ, ինչու, որովհետև իր մայրենի միջավայրից կորած է, իսկ այն մյուս մասից, որին ինքը ծառայեմ, ընդունված չի, նստրուկ է օտարի համար, այդպիսիներ շատ կա, Բագդասարովներ, Մարգարիտաններ, ինչ-որ Սիմոնովնաներ, եւ այն ինչ եմ ասում, որտե սրանք ինչ հեղափոխություն եղել է, մի խնդիր ունեցան, Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները փչացնել, ինչ կան կարողացան փչացնել, ես կարող եմ ասել, որ Պուտինյան ագրեսիան Արցախում եւ Արցախից ուրեմն Ռուսաստանի օգնությամբ 10,000 քառակուսի կիլոմետր փոկել է եւ տասնյակ հազարավոր հայ երիտասարդների կյանքի հետ խաղալը, սրանց վզին է, ինչպես նաեւ ԿԳԲ-շնիկ հայ գեներալների վզին։ Ինչու եմ ասում, դուք տեսեք Ուկրաինա, շատ լավ կհասկանաք ինձ։ Հիմա սա որ այս ասում եմ, որովհետև այսպեսի անհետեցություններ կան, էլի, վայ, ասում եք, գիտեք, իբրև թե հայոց լեզվով չի կարողանում բարբարել, բայց ասում եմ, վայ, բառաչում է, այս մարդը ռուսերեն լավ չգիտի, ոնց որ թե այն մի կիսելով կար, ինչ կար, չէ, Երևաներ եկել, տաքսուվարորդից պահանջում էր, որ զարմացել էր, որ Երևանում տաքսուվարորդը ռուսերեն լավ չի խոսում, իսկ ուրեմն սա իհարկե դգետի նացիստի, իսկական ֆաշիստի տեսակետ է, բայց այն մարդը ընդհանրապես ցանկացած որևէ մեկը պարտավոր չի ուրեմն խոսել լավ ուրեմն մի լեզվով, իհարկե դերգնեմ, որ ես դեմ չեմ, որ լավ խոսեն, լավ իմանան, բայց լավ իմանանը այսպիսի բաներ չպիտի ունենա, շշմել են, գալիս են Երևան, որ Երևանում ուրեմն Աստվածաշունչ կա, Աստվածաշնչյան Հայաստան կա, եւ սա քաղաքագրության օրրաններից մեկն է, այսօրենք իրենք պիտի գետինը մտնեն համաճելուց, նման ուրեմն տգետները լինեն հայ թե ծագումով օտար, որոնք չգիտեն, որ ուրեմն մարդաստեղծման արարողությունը, այսպես Աստվածային արարվել է Հայաստանում, ուրեմն հենց Արարատ կամ Մասիլերան ստորոտում, ինչու եմ ասում, եթե ինչ չեք հավատում, տգիտության ճանապարհը դեպի լույս եմ ուզում բացեմ, կկարդաք Լայբնիցին, Գոտֆրիդ Լայբնից, կկարդաք Դյումա ավակին եւ այլն, որոնք ասում են, որ առաջագործության եւ մարդու ուրեմն վերստեղծման, վերարման գործընթացը լինելու է Հայաստանում, ուրեմն սա հայացք Երևանից է։ Հիմա երկրորդ մասն եմ ուզում ասել, ավելի կենտրոնանք հարցի վրա, սիրելի բարեկամներ, հայրենակիցներ, օտարներ, գուցե եւ նորմալ քաղաքացիներ աշխարհի, եթե մեզ լսում եք, իմացեք հետեւյալը, ուրեմն մեր գործարար աշխարհը ունի պրոբլեմներ, շատ պրոբլեմներ ունի, որովհետեւ գործարարները դժբախտաբար, ես նկատի ունեմ նորմալ գործարարները, որոնք եթե Ռոբերտա Սերժա, Լևոնը որպես հիմնադիր բանդիտական հասարակության շրջանում չապրեին, մենք գուցե կունենայինք ուրեմն մանթաշորներ, կունենայինք համաշխարհային դեմքի գործարարներ, բայց դուք տեսնում եք Հայաստանում լավ չի ստացվում, ինչու, որովհետև գողապետությունը սահմանափակել է մարդու, կոնկրետ հայ մարդու ստեղծագործական կարողությունները տնտեսական ծավալման ոլորտում, եւ այստեղ պատական չի, որ գործարարներից, ովքեր գողապետության իսկական ծնունդ են, չքվել են Հայաստանից, բոլորի վրա քրեական գործ կա, փախել են եւ չեն փախել, հետաքրքիր է նույնիսկ Պորտուգալիա, որտեղ լավ կներ գնային այնտեղ Ատլանտյան օվկիանոսում կլողանային, մի քիչ սթափ գիտակցություն ունենային, ուրեմն փախել են Սիկտիվկար, փախել են Նախոտկա եւ այլ, Ռուսաստան, այսինքն այն միջավայրը, որը գողապետություն է արտադրում, դա մենք տեսնում ենք, ընդ որում իմ ասածի մեջ Ռուսաստանը այնտեղ ոչինչ չկա որպես աբստրակտ երևույթի, բայց այս երևույթերը ծավալված են այստեղ։ Հիմա
ինչեմ ուզում գործարար աշխարհի մասին ասեմ. Ուրեմն մենք պետք է նկատի ունենանք, որ Հայաստանի տարածքը, պատմական տարածքը ասենք, կամ ուրեմն այն իրական տարածքը, որը ուրեմն պատերազմի իրավունքով առաջին համաշխարհային ցեղասպանության իրավունքով մեզ էր պատկանում, մեր ոխերին բարեկամի ջանքերով, ոխերին թշնամի ու հետ ուրեմն գնալով գործարքի, իսկ Հայաստանի առաջին հանրապետության կործանողը ուրեմն Ռուսաստանն է, այդ դեպքում բոլշևիկյան, որը ոչվին մասնակից դարձրեց միայն ոճրագործի Քեմալ Աթաթյուրքին, Ռուսաստանն է նախաձեռնել, հիմա այս ռուսուլմանները կարող հոգեկան տվայտանքի մեջ ընկնեն, չեկիստները, բայց այդպես է. Ուրեմն առաջացրին մի վիճակ, որ մենք հիմա ունենք ընդամենը 30,000 քառակուսի կիլոմետր տարածք որպես ակտուալ տարածք, կամ Lebensraumen, ինչպես ասում են գերմանացիները, և գեոքաղաքականության հարց է, և Արցախի այն մասը, ինչ որ մնացել է, որի համար մենք համար դաժան կռիվ ենք տալիս, որ պահենք հայկական, լինի նա ունենա իր կարգավիճակը որպես անկախ պետություն, կամ Հայաստանի հետ միացած, որը մի օր պիտի ես վստահեմ ծավալվի ներս դեպի Կուր Արած, ցամետներից չհանեք, այդ չլսեք հոգեկան հիվանդություն ունեցող բաներին, էլի, այն իմաստուններին, որոնք 30 տարի առաջ Հայաստան արնակամ արեցին, 30 տարի հետո ասեն, բա տեսնում եք, մենք ինչքան ճիշտ էինք, սա հատկապես մի քաղաքական նիհիլիստական ուղղություն է, որի ակումբներում առաջին նախագահն է, և սրա մանգլավիկները,